Գևորգի համարտ արվեստի դպրոցը ազգ բանակ ծրագիրը կյանքի է կոչում ռազմամարտական, կրթական, մշակութային ոլորտներ ընդգրկող տարիների ծրագրերով։ Կենտրոնի գործունեության հիմքում հայ մարդու հոգեկերտվածքն է, հայ մշակույթն ու հայ առաքելական եկեղեցու արժեհամակարգային գաղափարախոսությունը։ Մարմնակրթական ու ռազմահայրենասիրական դաստիարակության հիմքում հայ մարդիկի օրինակելի կերպարն է։ Սա մեր միասնականությունն է։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ ինչքան իրականում կարևոր է մեր ազգի համար ազգ բանակ գաղափարը եւ ինչքան է դա կարեւորվում մեր յուրաքանչյուրի կողմից։ Փորձում ենք մանուկներին տալ ռազմահայրենասիրական դաստիարակություն։ Ցանոթացում ազգային հերոսների հետ, ճանաչեք նրանց խորագրերը, որ կազմակերպում է կենտրոնը։ Բազմաթիվ այցեր, զինվորական հաստատություններ, ռազմաուսումնական վարժարաններ եւ այլն։ Եվ ես կարևոր եմ գտնում առաջնային հերթին ռազմահայրենասիրական դաստիարակությունը փոքր տարիքից։ Հայաստանում համալրվեց հայկական մարտահրավերը։ Ես վստահ եմ, որ այս կենտրոնում մարզվող բոլոր երեխաները բոլորը կստանան լավ դաստիարակություն, ամենակարևորը հայեցի դաստիարակություն եւ հայրենասեր մարդիկ կլինեն։ Ցանկացած նմանատիպ օջախի բացում մարտարվեստի սպորտի, ես կարծում եմ, որ սա օջախ է, որտեղ պետքա կրթվեն երեխաներ, որոնք լինելու են վաղվա մեր զինվորները եւ մեր երկիրը պահեն անվտանգ։ Ես կարծում եմ, Գևոր Գևորգյանի այս նախաձեռնությունը, որ 6 տարի առաջ սկսել էր կամ հաջողվել է, այսպես ասենք, սկսել իր մարզադաշտում վերանորոգել եւ հազարավոր աշակերտներ որ անցել են, նախ ես իրեն շնորհակալ եմ, երկրորդը շնորհավորում եմ եւ իսկապես մաղթում եմ կատարել հաջողություն։ Ինքը պատրաստում եմ ես համար գալիք հզոր մի սերունդ, զիվոր է պատրաստում, թե հոգով, թե մարմնով եւ ազգային գիտակցությամբ։ Եվ սա առաջ կտանի մեր ազգ բանակ այս գաղափարախոսությունը։ Ազգ բանակ գաղափարախոսության շղթայական հասցեն դպրոց երեխա ծնող բանակ կապն է։ Գևորգյան մարտարվեստի կենտրոնում համոզված են, միշտ պատրաստ կարգախոսը սերունդների համար է, առանց սեռային խտրականության։ Այս կենտրոնը դա մի տեղ է, որտեղ ես կարող եմ կտրվել արտաքին աշխարհից։ Եվ մտնում եմ այս դպրոց, ես կտրվում եմ ուղղակի, ես իմ մարտարվեստը, ես նաև հայրենասիրական ուղղում եմ գալի։ Պաշտպանության հարցում աղջիկ տղա կապ չունի։ Ռազմահայրենասիրական դաստիարակությամբ զբաղվող Գևորգյան կենտրոնում հայրենիքի նվիրյալ լինելու եւ հայոց բանակի արժեվորման գաղափարն է, ասում է կենտրոնի հիմնադիրը, ով անցել է Արցախյան պատերազմը եւ հստակ պատկերացնում է ազգ բանակ գաղափարախոսության կյանքի կոչման նողվածանելիքները։ Դասընթացներ, դպրոց բանակ համատեղ ձեռնարկներ, հանդիպումներ ու ռազմագիտական բաց դասեր, ընտանիք դպրոց փոխկապակցված քննարկումներ, որպեսզի ամեն մի ծնող իր զավակին բանակ ճանապարհի խաղաղության պատգամով։ Յուրաքանչյուր ծնող ինքը իր հոգու խորքում անհանգստանում է իր երեխայի համար, դա շատ առողջ է, շատ նորմալ, առավել ևս հայ մայրը։ Ցանկանում եմ, որ ոչ մի մայր, ոչ մի ծնող երբևիցե անհանգիստ ճանապարհի իր որդուն բանակ։ Եվ ես վստահ եմ, որ մեր բանակը էլ ավելի է ամրանալու, որտեղ այդ ամենի կարևորությունը, այդ ամենը մեր ձեռքերում է։ Եթե մենք բոլորս միասնական լինենք եւ ոչինչ չխնայենք երբեք բանակի համար, հավատացած եղեք, որ մենք կունենանք ավելի կատարյալ բանակ։ Մենք չենք խոսում ոչ թշնամու, ոչ հակառակորդի մասին։ Մենք ասում ենք, պիտի պարապեք, պատրաստվեք, բարձր գիտակցություն ունենաք, դառնաք ասպետ, զինվոր, հար եղած դեպքում մեր հայրենիքը, մեր ազգը պաշտպանելու։ Եթե մենք լինենք միասնական, եթե մենք լինենք ամուր, հավատացած եղեք, որ յուրաքանչյուր թշնամի չի ցանկանա ոտնձգություն կատարի մեր խախտելով մեր անդորը, մեր պետականությունը, մեր երկրին, մեր ժողովրդի հանգիստը։ Մենք միշտ պատրաստ ենք։ Լիանա Ադամյան, Սամվել Սայան, օր Երևան։